Կարենը, Գուրգենը եւ Հասմիկը պետք է միասին ուտեն կես թխվածք։ Ահա այս թխվածքի մասին է խոսքը գնում, կեսը արդեն ինչ որ մեկը կերել է։ Ահա, Կարենն ուզում է ուտել Գուրգենից երկու անգամ շատ, խելացի է Կարենը բավականին։ Հասմիկն իրեն է վերցնում մի կտոր, որը կազմում է 30 աստիճան։ Ահա, եկեք Հասմիկին նշենք կարմիր գույնով, այսպես նշենք նրան, ահա, եւ նրա 30 աստիճանը նույնպես, ահա։ Այստեղ նույնպես կարող ենք նկարել, դա որ Հասմիկը վերցրել է իրան մոտ 30 աստիճան, ասա չստացվեց 30 աստիճան, այսպես մոտավորապես, ահա, 30 աստիճան իրեն է վերցրել Հասմիկը, մնացածը թողել է տղաներին, ահա, եւ Գուրգենը, ոչ, Կարենը պետք է երկու անգամ ավելի շատ ուտի, քան Գուրգենը։ Եկեք Կարենին նշենք կապույտ գույնով, իսկ Գուրգենին կանաչ գույնով, ահա, որպեսզի մեզ ավելի հեշտ լինի աշխատելը։ Գուրգենի կերած քանակը եկեք նշանակենք x-ով, ահա, գրենք Գուրգենը, Գուրգենը կերավ, չգրենք կերավ բառը, ահա, Գուրգենը կերավ x աստիճան, ենթադրենք, և Կարենը, ահա, Կարենը, գրենք Կարենը կերավ երկու անգամ ավելի շատ, այսինքն 2x աստիճան կերավ Կարենը։ Ահա, ի՞նչ է ստացվում մեզ մոտ, որ Գուրգենը կերավ x աստիճան, Կարենը կերավ 2x աստիճան եւ Հասմիկը կերավ 30 աստիճան։ Եկեք դա գրենք, որպեսզի մեր աչքի առջև լինի, ահա, Հասմիկը, Հասմիկը կերավ 30 աստիճան, ահա, եւ այս ամենն իրար հետ կես թխվածք։ Տեսնում ենք, որ մեր թխվածքը շրջանաձև է, այսինքն կես թխվածքը կլինի կես շրջան, իսկ մենք գիտենք, որ կես շրջանը նույն 180 աստիճանն է, նշանակում է, որ այս 3-ի գումարը հավասար է կես շրջանի, որը 180 աստիճան է։ Եկեք գրենք 30 աստիճան գումարած 2x աստիճան, գումարած 2x աստիճան, գումարած x աստիճան, գումարած x աստիճան հավասար է 180 աստիճանի, 180 աստիճանի, այսինքն կես թխվածքի։ Եվ որպեսզի ձեզ համար ավելի պատկերավոր լինի, ես հիմա կփորձեմ ուղղակի սխեմատիկ նկարել այս ամենը, ստացվում է, որ սա մեր կես թխվածքն է, մի փոքր ավելի գեղեցիկ փորձեմ նկարել, ահա, այսպես, Հասմիկը կերավ 30 աստիճան, ահա, մոտավորապես այսքան Հասմիկինն է, ասա մեր 30 աստիճանն է, Գուրգենը կերավ x աստիճան, ինչ որ x աստիճան նկարենք այստեղ, ահա, այսքանը Գուրգենինն է, ասա x աստիճան, եւ մնացածը կերավ Կարենը, ահա, այսքանը 2x աստիճան կերավ Կարենը, եւ այս ամենն իրար հետ 180 աստիճան է։ Հիմա մեզ մնում է ընդամենը լուծել, ահա, այս հավասարումը եւ հասկանալ, թե այս x-ը ինչ թիվ է։ Մենք ինչ ունենք, 30, ահա, 30 աստիճան գումարած այս երկուսը միասին կլինի 3x աստիճան, երկու հատ ինչ որ բան գումարած 1 հատ այդ ինչ որ բանից, ստացվելու է 3 հատ այդ նույն բանից, 3x աստիճան, եւ սա հավասար է 180 աստիճանի։ Երկու կողմերից հավասարման հանենք 30 աստիճան, ահա, որպեսզի այստեղ մնա միայն այս x-ով արտահայտությունը, ահա, այստեղ ունենք կրճատում, եւ այստեղ կմնա ընդամենը 150 աստիճան։ Մեզ մոտ կստացվի, որ 3x կողքից գրեմ, մեզ մոտ կստացվի, որ 3x աստիճանը նույն 150 աստիճանն է։ Հավասարման երկու կողմերը բաժանենք 3-ի,
Սա բաժանենք 3-ի և սա նույնպես բաժանենք 3-ի, որպեսզի այստեղ ունենա միայն x-ը, այստեղ ունեն կրճատում և մեզ մոտ ստացվում է, որ x-ը, որը Գուրգենի չափաբաժինն էր, ահա x-ը գրենք հավասար է 50 աստիճանի։ Եվ համապատասխանաբար Կարենը 2x է կերել, այսինքն 2x-ը, այսինքն Կարենի չափաբաժինը, գրենք այստեղ 2x-ը հավասար է 50 անգամ 2, այսինքն 100 աստիճանի։ Վերջ, ստացվում է, որ Գուրգենը կերել է x աստիճան, այսինքն 50 աստիճան, և մեզանից պահանջվում էր, թե ինչքան է կերել Կարենը, Կարենը կերել է 100 աստիճան, այսինքն մեր պատասխանն է 100 աստիճան։